Երկար ժամանակ Թուրքիան հենց տենց իմիտացիա էր անում։ Մենք դա տեսել ենք, հա, որտեվ պայմանավորվածությունը 2022 թվականին է ձեռք բերվել, սահմանը գոնե երրորդ երկրների քաղաքացիների համար բացել, բայց 2026-ն է ու մենք չենք տեսնում, սա իմիտացիոն կողմներ։ Բայց վերջին շրջանում, հատկապես նախորդ օրերին, ուրեմն Բրյուսելում տեղի ունեցած հանդիպումների համատեքստում, իմ կարծիքով այնուամենայնիվ լուրջ պայմանավորվածություններ են ձեռք բերվել։ Գիտեք ինչի, որովհետև ես երկու բան ասեմ, դա կապված է իմ ջայլոց առաջին հերթին երկաթուղու հետ, որտեվ ամենահետաքրքիրը երկու կողմերին էլ երկաթուղին է, ամենապրագմատիկը, հա, որտեղ որ իրենց այսպես շահերը համադրելի են, միջև չլինի շահերի համադրելիություն անիմաստ է խոսալ, կմնա ուղղակի այդպես խոսակցություններ։ Եստեղ շահերը համադրելի են, եւ տեսեք Թուրքիայի տրանսպորտի ենթակառուցվածքների նախարարը Ուրալօղլուն գրել էր իր X-ում, որ իրենց կողմից սկսվել է երկաթուղու հետ կապված աշխատանքները եւ Հայաստանն էլ ինքը ուրեմն պետքա տենդեր հայտարարի որոշ աշխատանքների համար։ Հայկական կողմից իհարկե ես ամենայն դեպս դեռ չեմ հանդիպել ինչի մասին է խոսքը, բայց որ հայկական կողմը նույնպես շահագրգռված է երկաթուղու այդ հատվածի վերանորոգմանը հնարավորինս շուտ, սա ակնհայտ ուրեմն գործընթաց է։ Այսինքն այս առումով ես կարծում եմ, որ արդեն կա սա հիմք ընդունելով կա ինչ որ ուրեմն պայմանավորվածություններ կա, որտեղ համադրելի շահեր են այստեղ ուրեմն համընկնում։ Իսկ Անիի կամուրջը իմ կարծիքով դա սիմվոլիկա է։ Գեղեցիկ բան է լինելու։ Գեղեցիկ, ես իրականում շատ կուրախանամ իսկապես, երբ որ վերականգնվի, իսկապես, այո։ Իրականում գեղեցիկ է, գաղափարն էլ է գեղեցիկ։ Շատ գեղեցիկ է, իմ ջայլոս մի ուրիշ հետաքրքիր բան ասեմ։ Թուրքիայում այս տարի ուրեմն որոշել են իրենց պետական մակարդակով, նաև իրենց տուր բոլոր օպերատորներին, այդպես հրահանգ է իջեցվել, որ ակտիվացնեն նաև զբոսաշրջությունը արևելյան հատվածում։ Իսկ արևելյան հատվածը դա նաև արևմտյան Հայաստանի տարածքներն է։ Եվ տեսեք ինչն է հետաքրքիր, որ այդ համատեքստում, երբ որ ցուցակը ինձ հետաքրքիր է, ես նայում եմ ինչ վայրեր են ընդգրկում, ես տեսնում եմ, որ ընդգրկել են նաև հայկական եկեղեցիներ, եւ որոնց դե ախտամարը պարզակա, ուրեմն որոնք որ հենց հայկականի անվան տակ նաև պետքա վերանորոգվեն որպես զբոսաշրջության ուրեմն վայր։ Էլ չասեմ նույն Անիի մասին ինչքան են խոսում, բայց Անին իրենք յուրացրել են այսպես։ Չէ, տեսեք, sense թե այս խոսքը յուրացման մասին, այսինքն իրենք այդ բոլորը ներկայացնում են բարձր մշակույթի ինչ որ բան։ Հա, բայց որ այնտեղ նյութական ամբողջ այսպես ապացույցը մեր ժողովրդի մասին է խոսում ու իրենք հենց այն որ տարածաշրջանն է ընդգրկվում մեծ զբոսաշրջության, այս արդեն շատ հետաքրքիր է ու ավելացրած, ասենք հունական, հայկական, այսպես ժառանգության ցուցադրմամբ, սա շատ հետաքրքիր տենդենս է, ընկալում, այո։ Դե գուցե Իրանից ինչ որ բան սովորել են, Իրանը հրաշալի է կարողանում դա մատուցել, հայկական այդ մեր Ես համաձայն եմ ձեր հետ, նա հենց որպես հայկական է ներկայացնում եւ շատ մեծ տուրիստների զբոսաշրջություն է կարողանում այստեղ ուղղակի կա շատ մեծ կազմակերպել դրա շուրջը։ Շատ մեծ տարբերություն, Իրանին ոչ մեկ ցեղասպանության մեջ չի մեղադրում, Թուրքիային հենց ցեղասպանության համար այսպես պատին են ամեն անգամ դեմ տալիս ու ինքը փորձում է իր դեմքը փոխի։ Վերջին տարիներին, քանի որ ես շատ երկար ժամանակ մամուլը միշտ նայում եմ, ուրեմն վերջին ժամանակներում իհարկե Հայաստանի մասին բոլոր տեսակի ինֆորմացիաները բավականին շատ են։ Թե սկսած քաղաքական իրադարձություններից, բնականաբար եթե ինչ-որ կարևոր այսպես քաղաքական իրադարձություններ են, դրանց հետ կապված քննարկումները ավելի շատ են։ Օրինակ պատերազմի ժամանակ 2020 թվականին բնականաբար ավելի այսպես խնդիրը այնպես էր տարվում, որ մեր դեմ էր ամբողջ այսպես ռոպագանդան գնում, փոխարենը Ադրբեջանի դերն էր այսպես բարձրացվում։ Եվ հաջորդ արդեն գործընթացները, հայ-թուրքական գործընթաց, Եվրամիության դերը, Ռուսաստանը, այսինքն մեր տարածաշրջանը, մեր ներքաղաքական խնդիրները, այսինքն հիմնական անդրադարձ ուրեմն կա։ Այս քաղաքական խնդիրների տեսանկյունից նաև մենք տեսնում ենք, որ ըստ էության որոշ պաշտոնյաներ նույնպես ըստ խնդիրների անհրաժեշտության դրանց
դրան անդրադառնում են ու դա նույնպես քննարկման առարկա է դառնում մամուլում։ Երկրորդ շերտը դա վերլուծական դաշտն է, լրագրողներ, վերլուծաբաններ եւ այլն, որոնք որ անդրադառնում են մեր թեմատիկային։ Այստեղ գլխավոր խնդիրը հետեւյալն է, որ ինչու հայ-թուրքական հարաբերությունները չեն կարգավորվում։ Օրինակ, երևի մի 2 ամիս առաջ էր Սոժջույով, Սոժջուն թերթը եւ նաեւ հեռուստատեսություն ունի, շատ տակրկիր քննարկում էր իրենց խոշոր բաներից էին, վերլուծաբաններից էին, որ նշում էին, որ այդ պատմական այս տիպի խնդիրները պետք է մի կողմ դնել եւ գնալ ուղղակի հարաբերությունների կարգավորման, անիմաստ է հարաբերությունները այդպես մնացել են, որտեվ Թուրքիային էլ է դա պետք հենց առաջին հերթին տնտեսական խնդիրների տեսանկյունից եւ ընդհանրապես նաեւ կան այդպես լրագրողներ, իրենց մոտ լրագրողները, այսպես կարծիք կա լրագրողների խումբ, որոնք որ կոչվում են կարծիք ձևավորողներ, այսինքն ավելին են, քան լրագրող եւ ավելի դեպի հետազոտող են, որտեվ նրանց խոսքը կարեւոր է թուրքական հասարակության համար։ Այն նրանցից կան մարդիկ, որոնք հենց տենց ուղիղ հարցը տալիս են, որ օրինակ հասկացանք Ադրբեջանի խնդիրը Լեռնային Ղարաբաղն է, խնդիրը չկա, մենք ինչու ենք շարունակում մեր հարաբերությունները պայմանավորել Հայաստանի հետ Ադրբեջանի գործոնով։ Սա նույնպես շատ հետաքրքիր է։ Կա Թուրքիայում մի շերտ, որը որ ավելի շատ արդեն պաշտոնաթող զինվորականներ են եւ ավելի շատ դիվանագետներ են, որ այլ դիվանագիտական գործունեություն չեն ծավալում։ Այս մարդիկ սովորաբար գնում են կամ այդ ուղեղային կենտրոններ, կամ իրենք են ստեղծում, կամ իրենք են գնում այնտեղ, կամ խոշոր թերթերին են այդպես սյունակներ, սյունակագիրներ են դառնում, եւ իրենց մեջ կան նաեւ մարդիկ, որոնք որ անդրադառնում են հայ-թուրքական հարաբերություններին։ Օրինակ հետաքրքիր այդպես 3 անձնավորություն եկել էին Հայաստան ընտրությունների նախօրյակին եւ գրել էին իրենց դիտարկումները ընտրությունների հետ կապված եւ այլն։ Այսինքն այս շերտը Մյուս շերտը, ուրեմն արդեն հասարակ մարդիկ են, որոնք որ գալիս են Հայաստանը ճանաչելու։ Կան այդպիսիների մեջ շատ բլոգերներ, այսպես բլոգերները թերևս մի լավ բան են անում, որ այսպես ժողովրդականացնում են, հա, ամեն ինչը։ Եվ ես օրինակ ինքս հատուկ նայել եմ, թե ինչ նյութեր են հրապարակել Հայաստանից եւ ինչ խոսվածք են տարել։ Հիմնականը դրական, որ մենք նման ենք կենցաղով, հակառակը շատ ավանդույթների եւ այլի տեսանկյունից նույնպես բավականին նման ենք, որ Հայաստանը ապահով երկիր է, Հայաստանում իրենց շատ նորմալ են վերաբերվում, անգամ երբ որ լսում են թուրքերեն խոսակցություն, դա ոչ մեկի մոտ ագրեսիա եւ չգիտեմ ինչ չի առաջացնում, այսինքն հյուրասեր, նորմալ, քաղաքակիրթ, ուրեմն ընդունում են բոլորին տուրիստներ որպես այդ թվում նաեւ Թուրքիայից եկածներին։ Բնականաբար ընդհանուր այսպես սիմվոլիկային շատ կա անդրադարձ, օրինակ Արարատ լեռը եւ հիշում եմ օրինակ մի շարք բլոգերներ, որ Հայաստանի կողմից էին նկարել Արարատը, ասում են, դե իրենց կողմից ավելի սիրուն է երևում լեռը, քան Թուրքիայի կողմից, այնպես որ եկեք մի այսպես ոնց որ մի կետում այսպես կանգ առնենք։ Եվ դա փաստ է։ Եվ դա իսկապես դա փաստ է։ Եվ վերջի շրջանում նաև որոշակի այսպես տեղական թերթերից, հա, օրինակ այս արևելյան հատվածը, օրինակ Իգդիրը, այդպես թերթ ունի ինքը եւ այլն, այս հատվածում շատ արդեն տպում են նյութեր, որոնք նախկինում բնականաբար չկային, հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Ինչպես մեր կողմից են մարդիկ հիմնականում սահմանամերձ, նշում որ իրենք պատրաստ են որևէ տիպի հարաբերություններ, չէ՞ պարզ առևտրային հարաբերությունների մասն է խոսքը, տուրիստական հոսքերի, նույնն էլ իրենց կողմից։ Հակառակը իրենց կողմից էլ կա այդ մտայնությունը, անգամ հասարակ մարդկանց այսպես հարցնելու մակարդակով, որ սահմանները բացվի, լավ կլինի, մեր տարածաշրջանն էլ կշնչի, որտեղ փակ է ստեյության իրենց կողմից էլ է փակ։ Մենք էլ կունենանք, ասենք բաց սահման կունենանք առևտրի տեսանկյունից, ծառայությունների տեսանկյունից, միջանոց հատկապես նշվում է բժշկական ծառայությունների խնդիրը, որ իրեն գան այստեղից ստանան, այո, որտեղ այդ թվում այդպես լավ բաներ չկա, ինքը ավելի հետամնաց թեվա եւ գնալ հասնել խոշոր քաղաքներ շատ թանկ է եւ դրա համար, այսինքն օրինակ Գյումրին կարող է այդպես խոշոր կենտրոն դառնալ, շահել այդ տեսանկյունից։ Այդ սահմանակից շրջանները հիմնականում քրդաբնակ են։ Դրանք քրդերն են, ճիշտ է։ Դե կան քրդեր, կան իհարկե թուրքեր էլ կան։
Օրինակ Իգդրում ադրբեջանցիք կան բավականին շատ, բայց թուրքեր կան, Կարսում թուրքեր կան շատ, այդպես տեսեք, հիմնական քրդաբնակ հատվածները դա Դիարբեքիր, այս հատվածները, Կարսում էլ այո կան բավական, բայց այսպես որ թուրքերի հետ բան են էլի, այնպես չի բացարձակ քրդաբանակա, կան նաև թուրքեր։ Մի խոսքով այդ սահմանի բացումը, այն ինչ որ Հայաստանում շատ է քննարկվում, դե տնտեսական տեսակետից է քննարկվում, չգիտեմ, անվտանգության տեսակետից ինչեր են ասում, բոլորս գիտենք ինչ, այնտեղ այդպիսի խոսույթներ չկան, որ ահա հիմա Հայաստանի հետ, այսպես ասեմ, Ադրբեջանը, որ մեր մասին գրում է, այդ դա հիմքում ընկած է անվստահությունը։ Ադրբեջանը մեզ չի վստահում, մենք էլ Ադրբեջանին չենք վստահում, դա բան չի, գաղտնիք չի։ Իսկ այստեղ անվստահության պահը կա։ Գիտեք, տեսեք, նախ մեր ու Ադրբեջանի ու մեր ու Թուրքիայի խնդիրը մի քիչ ուրիշ է, որովհետև Ադրբեջանը ինքը նոր պետություն է, նոր ժողովուրդ է, ազգաշինության գործընթացի մեջ չեն կողմնորոշվել ինչա դա լիդելու։ Եվ Ադրբեջանի համար միակ խնդիրը մենք ենք։ Այսինքն այս շատ փոքր է։ Թուրքիան մեծ պետություն է, մեծ խնդիրներով, մենք այդ խնդիրների մեջ չենք երևում։ Բացի այդ, մենք ունենք ընդհանուր շատ մեծ պատմություն, անցյալ ունենք։ Այսինքն պետք չի գնալ այնտեղ բացատրել հայերին ովքեր են։ Իհարկե կա դրական, կա նաև բացասական պարզա, բայց այսինքն այս ընդհանուր բանը կա, մենք իրենց լավ ճանաչում ենք, իրենք էլ մեզ են լավ ճանաչում։ Եվ կա ընդհանուր որոշակի այսպես background, հա, ասենց հող կա այդ ամբողջ գործընթացի համար։ Իսկ Ադրբեջանը ռոպագանդայի տակ է։ Ադրբեջանը, տեսեք, մանավանդ ռեժիմը, այստեղ ռեժիմների խնդիրն է իհարկե կարևոր։ Այսինքն մի պահ պատկերացրեք հասարակություն, որտեղ որ տասնամյակներ շարունակ թշնամի է սարքել, որպեսզի խնդիր լուծեն, հիմա խնդիրը լուծել են, այդ թշնամանքը ոնց անի այդ ռեժիմը, դա կնշանակի այդ ռեժիմը պետք է գնա գա ուրիշ ռեժիմ։ Դե ռեժիմը ուզում է գնա։ Այսինքն այստեղ խնդիրները իսկ այստեղ խնդիրները լրիվ ուրիշ են։ Թուրքիան այդպես խնդիր չունի։ Հայկական գործոնը իր ռեժիմի, իր ներքին, չէ, այդտեղ ավելի շուտ հայկական գործոնը իրենք աշխարհաքաղաքականի տակ են դրել, որտեվ հայ-թուրքական հարաբերությունները հայկական հարցի այսպես միջազգայնացումից միջև այսօր այդ պետության մեջ դեռ այդ վախերի բանը մնում է, իհարկե, այստեղ պրոյեկցված էլի, ոչ թե հիմա մեզ հետ կապված, այլ օրինակ քրդերի հետ ուրեմն կապված։ Դրա համար այդտեղ ժողովուրդը ավելի այսպես հանգիստ է վերաբերվում։ Ասենք եթե միջազգային ինչ-որ միջոցառման եք մասնակցում, այնտեղ կա Թուրքիայից, ասենք թե պատվիրակության մեջ մարդ եւ Ադրբեջանի։ Ով ավելի հեշտ կմոտենա եւ ձեզ հետ զրույց կբացի։ Թուրքերը իհարկե։ Թուրքերը։ Թուրքերի հետ միշտ շատ ավելի հեշտ է լինում, ընդ որում շատ հաճախ իրանք են հենց նախաձեռնողականություն ցուցաբերում, ադրբեջանցիները չէ։ Հակառակը միշտ ադրբեջանցիները փորձում են այսպես ինչ-որ մի իրավիճակ ստեղծեն, ինչ-որ մի հայկական մի բանին այսպես անուն կպցնեն, իմ ջալոց այդպես մի դեպք եղավ, երբ որ հայկական կոնյակը փոխվեց բրենդի, չէ, եւ եվրոպացիները այդպես ոգևորված, որ հայկական կոնյակ բան ու մի ադրբեջանցի, որը իմ ջալոց Թուրքիայում էր աշխատում, հենց Թուրքիայից էլ եկել էր, ասում է չէ, դա կոնյակ չէ այլևս, դա բրենդի է, հենց այդպես ասես բոլորս հասկացանք, որ ինքը ադրբեջանցի է, որտեվ թուրքերը մեծ հետ էին եւ ոչ մեկի մտքով չէր անցնում ասել դա կոնյակ չի։ Գիտեք, այստեղ գուցե այսպիսի գործոնել է աշխատում, ադրբեջանցին վախենում է հայի հետ մոտենալ եւ խոսել, որ իրեն կարող է հետևեն եւ հետապնդեն իր երկրում, երբ որ ինքը վերադառնա։ Թուրքիայում գուցե տենց ես հարցնում եմ, կարող է այդ գործոնը գոյություն ունի։ Թուրքիայում ոչ ոք չի հետապնդի թուրք պատվիրակին, ով խոսում է հայի հետ, չի կասկածի, որ դա բանը հայերի, ասենք, գործակալ է այդ թուրքը դառնում։ Իսկ ադրբեջանցի մեջ այդ վախը կա, որովհետեւ հետապնդվում են այնտեղ։ Իրականում ես եղել եմ հիմնականում գիտական հարթակներում, այստեղ բայց հնարավոր է, այո, այ հիմա որ ասում եք, այո, բայց իսկական գիտական հարթակ է, այստեղ բոլորը գիտնականներ են ու հետազոտողներ են, եւ ամեն մեկը իր բանն է ներկայացնում։ Բայց երկար ճանապարհ ունենք անցնելու։ Այո, երկար ճանապարհ ունենք անցնելու, ընդ որում հայ-ադրբեջանականը դա առանձին
այնուամենայնիվ ճանապարհ է, չնայած Թուրքիան պայմանավորում է հարաբերությունները Հայաստանի հետ Ադրբեջանով, իդեպ դա էլ լավ մի տարի առաջ, 2 տարի առաջ, հիմա նորմալ է դա, Թուրքիայում դա նորմալ է ընկալվում, որ Դե ես իրենց ասացի արդեն, որ հարաբերությունները այդպես խոսակցություններ կան։ պայմանավորված են հայ-ադրբեջանական Գիտեք, այստեղ հարաբերություններով։ մի հատ շատ կարևոր խնդիր կա, նախ էլի պրոպագանդայի ֆակտորը կա, որ իրենք շատ շատերը, օրինակ կրկին գիտնականներից, ասենք որ խոսում են այդպես էմոցիոնալ, որ իրենք Ադրբեջանին պետքա պաշտպանեն, Ադրբեջանը իրանց փոքր եղբայրն է, այսպես ոնց որ տիրություն են անում, էլի Ադրբեջան։ Այս բանը կա շատերի մոտ կա նստած։ Այսինքն այս ավելի ավանդական հայացքներ ունեցողների մոտ այս բավականին այսպես նստած է։ Եվ այսինքն այս էլի պրոպագանդայի ու իշխանությունների վարած քաղաքականության արդյունքն է, մանավանդ որտեղ կա պատմական հիմք, որովհետև դե մեզ օրինակ ոնց են ասում դուք էլի կգնաք եվրոպացիներին կբերեք մեր վրա, էլի ռուսներին կբերեք, էլի այսինքն տեսեք ինչ որ խնդիրներ կա, ասենց նու ընդհանուր ասեմ պատմական ճշնամի, որը որ համընկնում է այս տեսանկյունից, ավանդական մտածող շերտերի մոտ սա ուժեղ է, իսկ արդեն ավելի այսպես ազատ մտածողների, ավելի պրագմատիկ քաղաքականությամբ գնացողների մոտ սա արդեն չէ, էլի, որտեվ ոչ մի պետություն այս անտագոնիզմն է իրականում, որտեվ մի պետություն մյուս պետության հետ երրորդ պետության համար, ասես բան չկա պատմության մեջ։